Գիտեք, որ մենք փորձ ունենք, որ եթե ինչ-որ խնդիր ա լինում, նաև այստեղից ենք հայտարարում, ուրեմն արդեն քանի որիորդ անգամ նա տեսանյութ է տարածվում, որ ոստիկանները բռնի ուժով քաղաքացիներին, որոշ դեպքերում կանանց, չգիտեմ, լացակումած, լացացնելով, հա, բերման են ենթարկվում ոստիկանության բաժանմունքներ ու դիմակ չդնելու պատմությունը, ասում են։ Հիմա լավագույն դեպքում ոստիկանությունը կարող է տուգանել։ Ես նախ դատապարտում եմ այդ ոչ իրավաչափ իմ կարծիքով քայլերը եւ նաեւ կոչ եմ անում եւ նաեւ ձեզ պարոն Միրզոյան կոչ եմ անում, որ դուք էլ միանաք այդ կոչին, որ պահանջենք ծառայական քննություն նշանակեն նման իրավիճակներ, որտեղ սա հայտարարություն է եւ դուք ասել եք, որ դուք իշխանության չեք եկել, այլ ժողովուրդն է եկել իշխանության։ Հիմա այդ իշխանությունը այսօր փողոցներում նման ձևով, հա, անարգում եւ նրանց իրավունքները ոտնահարում են ուղղակի։ Սա ես անընդունելի եմ համարում եւ դատապարտում եմ այդ ոստիկանության այդ պահվածքը եւ կոչ եմ անում ձեզ որպես արժանախագահ նույնպես դատապարտել եւ միանալ այս խոչին։ Շնորհակալ եմ։ Վարման կարգի վերաբերյալ Արմեն Խաչատրյան։ Պարոն Մարուկյան, նախ դատապարտելուց առաջ պետք է հասկանանք ինչ է եղել։ Ասեմ ձեզ, որ բոլոր փաստերով իրականացվում է ծառայողական քննություն, եւ քննության արդյունքներից հետո մենք կարող ենք ինչ-որ բան դատապարտել կամ չդատապարտել։ Բայց նախորդ ասեմ ձեզ, որ բոլոր տեսանյութերում այդ նկարագրված իրավիճակները շատ կարճ, հատուկ սարքած, մոնտաժված տեսանյութեր են, եւ նախապատմությունը ոչ մեկ չգիտի ինչ ա եղել, ինչպիսի դիմադրություն են ցույց տվել ոստիկանությանը եւ այլն։ Եկեք սպասենք ծառայական քննության արդյունքներին, մանրամասն օբյեկտիվ բազմակողմանի լրիվ ուսումնասիրություններ անեն, նոր ըստ անհրաժեշտության կկատարենք մեր հայտարարությունը, կամ կդատապարտենք ոստիկանությանը, կամ կասենք ապրեք, որ լավ եք աշխատել։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, ինձ թվում է պարոն Խաչատրյանը սպառիչ անդրադարձավ պարոն Մարուկյանի բարձրացրած հարցին։ Ես իմ կողմից կհավելեի միայն, որ պարոն Մարուկյան, վստահաբար գիտեք, որ օրենսդրությունը նախատեսում է տարբեր պատժաչափեր, սկսած վարչականից մինչև ազատազրկում, տարբեր տեսակի հանցանքների, զանցանքների, հանցագործությունների համար, այնպես որ քաղաքացին ունի բոլոր իրավունքներ, այդ թվում եւ արդար դատավարության եւ, հա, բայց այդպես ասած կյանքը, որ ինչ որ մարդիկ անում են զանցանքներ, դրա համար կա իրավապահ համակարգ, կա ոստիկանություն։ Եթե սահմանված նորմերը կլինեն դրանք օրենքներ, կլինեն ենթաօրենսդրական ակտեր, խախտվում են եւ դրանց համար սահմանված են որոշակի դժանքներ կամ սանկցիաներ, ապա ոստիկանությունը պարտավոր է այդ իրականացնել։ Եթե դուք կարծում եք, որ առանձին դրվագներում ոստիկանությունը վերազանցել է իր լիազորությունները, ապա ինչպես պարոն Խաչատրյան ասեց, պետք է լինի քննություն, կլինի դա ծառայական թե այլ ընթացքում կերևա, այսպես տեսական ասել դատապարտում ենք ոստիկանությանը կամ դատապարտում ենք քաղաքացիներին, այդպես ոնց կլինի։ Կոնկրետ իրավիճակ կա, թե չէ ոստիկանն էլ է քաղաքացի, քաղաքացին էլ է մերը, ոստիկանն էլ է մերը, և ընդհանրապես սա մեր պետությունն է, մենք պետք է հարգենք սահմանված նորմերը և օրենքները։